մենք Whitebook Team-ն ենք Սպիտակ քաղաքից։ 5 երիտասարդներ, որոնք համախմբեցին եւ կազմեցին շարժական գրադարան ծրագիրը։ Շարժական գրադարանի նպատակն է հասանելի դարձնել արդի գրականության դժվար ձեռքբերելի գրքերը Սպիտակում ու հարակից գյուղերում։ Այժմ ձեռք ենք բերել 19 գրքեր, բայց վստահ ենք, որ ցանկը կընդլայնվի ու ավելի մեծ ուշադրության կարժանանա հաճախորդների կողմից։ Ապշեվ Սպիտակ ծրագրի մասին տեղեկանալով մենք մոտիվացվեցինք ու մեր թիմը արդեն ձևավորվեց շատ հեշտ, քանի որ ի սկզբանե ծանոթ էինք իրար։ Մենք պլանավորել ենք, որպեսզի շրջենք Սպիտակ համայնքով, գյուղերով եւ կազմակերպենք մեր ծրագրի ներկայացումներ, ինչպես նաեւ գրքերի քննարկումներ եւ նաեւ տանկ այդ գրքերը վարձով։ Մենք կարծում ենք, որ դա կլինի շարունակական եւ մենք մեր գործը կունենանք համայնքի մշակույթի զարգացման մեջ։